Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականներու հերթական թողարկումն է բարևցեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Վահագն Վարդևանյան, Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Փակունակերը Գամիլ Խաչիկնաշարժորի երթևեկությունը Պերձորին ճանապարով, Հարցերամիրգա Միացյալ Անգլերութի Սպանը արցախցիները նամակ են փոխանցել անոր։ Եվրոպական Միության Փակտի դեսպանան նախազգուշացում է ստացել Հայաստան այցելած Եվրոպական խորհրդի երեսփոխաներու հասցեն ուղղված սպանալիքներուն համար։ Տեղյուղին ուղղությամբ ունիք վիրավոր Փակտի զինված ուժերը ստորաբաժանումները կրակ են բացել։ Մեկնարկերեն Հատիսլեռան Քաղաքը գտնվող ամրոցի պեղումներուն աշխատանքները Թերսիմ հայ պլատֆորմի ջանքերով Թերսիմի մեջ համեկ տեղի կունենա։ Վահագն Վարդևանյան ծնած է 1966 թվականի դեկտեմբեր 27-ին Երևան, 1985-1987 թվականներում պարտադիր ժամկետային զինծառայության է անցել խորհրդային բանակը։ 1989 թվականին ավարտել է Պոլիտեխնիկական ինստիտուտը, 1989 թվականին մասնակցել է անընդհատ թեժացող պատերազմական գործողությունները։ 1993 թվականին Հայաստանի Հանրապետության բանակի ավագ լեյտենանտ էր ազատամարտիկներին կազմված կամավորական գրոհային ջոկատին հրամանատար։ 1994 թվական ապրիլի 21-ին Քիշերը անի ջոգադի 38 անդամներու հետ կտիրքավորվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Կարմիրավան քյուղին մատուցները։ Ջոգադը կհայտնվի շրջափակման վտանգին առաջ Վարդանյան եւ իր ջոգադի եւս 13 ազատամարտիկներ կրակ իրենց վրա կվերցեն՝ մյուսները ընդալով նահանջին հրաման։ Շրջափակման մեջ հայտնված ջոգադի 13 ազատամարտիկներու զոհվել են յետ քալվիրավոր հրամանատարը կշարունակե միայնակ մարդ վարել մինչև փամփուշներու վերջնալը։ Մեջելով քերի հանձնվելու հակառակորդին առաջար Գրիգովի Ղազնեռնակով պայթեցուցել է զինքը եւ մոտեցող ճշնամու 4 զինվորները։ Թաղված է Երևանի Երաբլու զինվորական պանթեոնը, հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշաններով, իսկ Արցախի նախագահ Արկադի Ղուկասյանը 2006 թվականի մայիսի 8-ի հրամանակիրով Արցախի պաշտպանության կազմակերպման գործի մեջ բացառիկ ծառայություններով ցուցաբերած քաջության եւ անձնական արիության համար հետմահու արժանացել է Արցախին հերոս, Արցախի բարձրագույն կոչումին եւ ոսկե արծիվ շքանշանին։ Անոր առունը կգրե Երևանի թիվ 173 դպրոցը, որտեղ տեղադրված է անոր կիսանդրին, բացված է Փարքի սենյակ։ Մինչև 17-րդ տարի Քոչարի միայն որշակի տարիքի ասած տղամարդի գբարեին, իսկ երբ բարը կորցուցի դիսական շանակությունը եւ սովորական դարձավ, այն սկսան բարել նաեւ կանայք։ Հետաքրական է, որ 2018-ի նոյեմբեր 28-ի միավորված ազգերու գազմագերբության կրթության քիչության եւ մշակույթի կորցակալության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման հարցերով հանձնաժողովի 13-րդ նստաշրջանը գրանցել է Յայլի բարը որպես անհապաղ պաշտպանության կարիք ունեցող ոչ նյութական մշակութային ժառանգություն։ Այն գրանցել է հետեւյալ անվանումով՝ Յայլի Քոչարի Թենզերե Նախիջևանի ավանդական խումբային բարեր։ Ասիադաչությունը մեծ արձագանք ստացավ Հայաստան Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Հայկետ Հայկազուն Ալվերցյանը, մասնավորապես քրանտազես ներկա եւ նախկին մշակույթի նախարարները, որ այդպիսի բան են թույլ տվել։ Բաքվի լավտամիջոցները կգրեն, որ ժամանակավորապես դադարեցվել է Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի ինքնաշարժերի երթևեկությունը Պերձորին ճանապարով։ Փակվի ժամանակաբաց առայությունը հայտնել է, թե Գարմիր Խաչի ինքնաշարժերով տեղափոխող հայերը փորձեն ապօրինի փեռներ փոխադրել։ Գնշվի, որ հարուցվել է քրեական կորս, միջազգին այնքան ժամանակ փակ կմնա, մինչև ավարտվեն քնչական գործողությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու դեսպանատան թիմած խումբ արցախցիներ ակցիային անցկացուցել անոնք Հայաստան Ամերիկայի Միացյալ Նահանգներ դեսպան Քրիստինա Քվինի հետ հանդիպումը կպահանջեն անոր վերջին հայտարարության առնչությամբ։ Արմեն Պրեսին հետ զրույցին ընթացքին Հարուն Հաջութի հասարակական կազմակերպության գործադիր մարմնի նախագահ ակցիայի կազմակերպիչ Լևոն Հարյանը նշեց, որ Արցախի 200-օրեն ավերջապակման մեջ եւ հեռանկարալ չի երևեր, թե երբ կապաշրջապակվի։ Մեր նպատակն է նամակ փոխանցել Ամերիկայի Միացյալ Նահանգներու դեսպանատունը եւ հանդիպում պահանջել դեսպանին հետ, որովհետեւ անոր վերջին հարցազրույցը մեզիկով հարցեր է առաջացուցել։ Մասնավորապես Արցախը փակվի գազի մեջ թողնելու հարցը։ Արցախը փակվի գազ մտցրել է բռնապես Ստալինը, գստացի Ամերիկայի Միացյալ Նահանգները, որը համաշխարհային ժողովրդավարության առաջնորդ ու դերշակագին է, մարդիրավունքներու մեծագույն պաշտպանը եւ ազգերի ինքնորոշման իրավունքի ճատագովը, մի կողմ կթողնի ազգերի ինքնորոշման իրավունքը եւ կերթա բռնապես Ստալինի հետևեն եւ կպաշտպանե անոր որոշումը։ Այս հարցերու պատասխանը կուզեն նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու դեսպանին հետ հանդիպումին լսել Սաֆ Հայրյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներու դեսպանադան ներկայացուցիչին հետ հանդիպումին ատեն։
Հայդյանը նշեց, որ Արցախի որոշ բնակավայրեր կշարունակեն փակվի իշխանությունների կողմից բռնազավթված մնալ, եւ բռնի տեղահանված արցախցիները անորոշության մեջ են ու կցանկանային իմանալ Ամերիկայի Միացյալ Նահանգներուն մոտեցումը բռնի տեղահանված արցախցիներու ապագային վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կպաշտպանի Արցախի բնակիչների թիմումը մեկնույնիսկ պատասխաններ են կարևել են Հայաստանի նախկին եւ ներկա նախարարներու ելույթները։ Այժմ հիշեցումին կարգով ասենք, որ Արցախը բացի այն, որ Նուփար Փաշայի վերստեղծած Հայաստան պետության մասն է, այն նաև միջազգային բոլոր օրենքներին համապատասխան ինքնորոշվել է։ Արցախն իբրև իրավ գողմ ստորակել է Արցախյան առաջին պատերազմի զինաթաթարին պայմանագիրը արևելյան Հայաստանի եւ փակվի հետ միասին 1994 թվականի մայիսի 12-ին ունենալով 12.5000 քառ կիլոմետր տարածք։ Մեզի համար անհասկանալի են բոլոր այն փողոքներն ու թիմումները, որտեղ արցախցիները կցանկանան ապացուցել ակնհայտ ճշմարտությունը փոխանակ թաթական կարգով հարցեր լուծելու, ինչպես Շուշիի տեղահանվածները, որոնց գործով Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն թաթական գործ է հարուցել միամարտու իրավունքներով եվրոպական թաթարան։ Եվրոպական խորհրդային նախագահ Ռոբերտո Մեցոլայի Եվրոպական միության արտաքին հարաբերությունների կցող բարձր հանձնակատար Ջոզեփ Բորելի գրասենյակն է թաթապատեր եւ անտունելի են որակել Եվրոպական միության փակվի թեսպան Վակիվ Սադիկովի պահվածքը, օսպարանիքները հնչեցուցել Եվրոպական խորհրդանի երեսփոխաներու հասցեն, որոնք այցելել էին Հայաստան եւ տեղում ծանոթացրել փակվին հետ սահմանին դիրող իրավիճակը։ Վագիվ Սադիկովը Թվիթերին Եվրոպական խորհրդի երեսփոխաներու հասցեն արված սպառնալից կառման համար կանչվել արտաքին գաբերի Եվրոպական ծառայություն։ Հիշեցնենք, որ Եվրոպական խորհրդանի պատվիրակության Հայաստան կատարած այցի վերաբերյալ Սադիկովը գրառում էր իր Թվիթերին, սպառնալիքներ հնչեցնելով Եվրոպական խորհրդի երեսփոխաներու հասցեն։ Թեմային հանդիսացրել ռուսի մեդիա լրատվական հարթակը մեջբերելով Եվրոպական միության խոսնակը եւ Հայաստան այցելած պատվիրակության ղեկավար Եվրոպական խորհրդի երեսփոխան Նատալիա Ազոյի արձագանքները Սադիկովի քրառումին։ Եվրոպական միության խոսնակն ընդգծել է, որ կդատապարտեն նման պահվածքը, որը հարիս չէ Եվրոպական միության հավատարմակրված թեսպանը։ Փակվի թեսպանի սպանարից քրառումը հանդարձել է նաև սերվեր, որը զրուցել է Նատալի Լուազոյին հետ։ Լուազոն հայտնել է, որ Սադիկովի քրառման վերաբերյալ նամակները հղել Եվրոպական խորհրդային նախագահին Եվրոպական միության արտաքին հարաբերությունների գծով բարձր հանձնակատար Ջոզեփ Բորելին։ Ջոզեփ Բորելի գրասենյակը նշել են, որ արտաքին գաբերի Եվրոպական ծառայությունը այդ քրառման հետ կապված կանչել է Փակվի թեսպանին եւ անոր հստակեցել, որ կանկակալ են, որ այդ վերջին անգամը կլա, եւ ադրբեջանական դիվանագիտության կողմը նման անհարգալից վերաբերմունք դրսեւորվի Եվրոպական միության ինստիտուտներու եւ ադոնց նեգացուցիչներու նկատմամբ։ Նատալի Լուազոն հավելել է, որ Եվրոպական միության փակվի թեսպանի սպառնալից ու վիրավորական քրառումը միակը չէ Հայաստան այցելած Եվրոպական խորհրդի երեսփոխաներու հասցեն, հստակեցնելով, որ ադրբեջանցիալ պաշտոնյաները ալանոնց կորումպացված են անվաներ։ Լուազոն գծել է, որ անցյալ փակվի նախագահն ալ նման հերթաբանություն կօգտագործե։ Հուլիս 12-ին ժամը 05:30-ին փակվի զիված ուժերու ստրաբաժանումները կրակեն բացեր տեղ հատվածում տեղակայված հակական թիրքերուն ուղությամբ, ինչին հետևանքով իրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերու զինծառայող ԵԽ-ն։ Այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարութենե զինծառայողի վիճակը կգնահատվի փավարար, կյանքին վտանգ չի սպառնա։ Հայաստանի Հանրապետության Գիտություններու ազգային ակադեմիայի Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի հնագիտական արշավախումբը սկսել է բեղումները Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Հատիս լեռան վրա, նոր հայտնաբերված ամրոցին տարածքը կհայտնի կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարութենը։ Ամրոցը Շամիրամի Փերթ Հադիսի ամրոցը գտնվի Հադիսի կոնած եւ քաղաքը, պատերուլանությունը կտատանվի 2.45 մետր, բարձրությունը 1.3 մետր։ Կառուցված է փազարդի խոշոր եւ միջին չափերով ամշակարերով, արևելյան պարսպապատի մեջ պահպանվել է 3 մետր լայնության մուտքը։ Բարձրաշարի առավել պահպանված հատվածը մոտ 3 մետր ունի ավելի քան 10 շարք բարձրություն, աշխավախումբին կազմակերպված են հայ եւ իտալացի վեցնակետներ, ասպային ցերկվերված տվյալները թույլ կտան հնարավոր է թվակել բրոնզե կաթետարյան անտիկ եւ միջնադարյան ժամանակաշրջաններով։ Հայտնաբերված հնագիտական գտածոների մեջ կարելի առանձնացնել տարբեր ժամանակաշրջաններու խեցանոթներ, օրինակ բրոնզեդարյան նետասլակներ, օրինակներ օբսիդանե երկաթե նիզակիցար, տարբեր քարերը երկաթե բրոնզե պերճանքի արգաններ, քրանաձև գնիկ եւ Ալեքսանդր Մեծի պատկերով արծաթյա դրամը։ Բեղումների ավարտը կնախատեսվի օգոստոսին վերջ։ 2023 թվականի օգոստոս 12-ին ժամը 19:15 Արևմտյան Հայաստանի Թերսիմ քաղաքի Սեյիթ Ռզա հրապարակը տեղի կունենա մենք եղեր են կանք Google Lang քաղաքախոսով միասնության եւ համերաշխության համերգ, որը կազմակերպիչները Թերսիմ հայ պլատֆորմի անդամներն են։ Համերգի ընթացքում ելույթ կունենա 8 ալթիչաղը, որոնք ցանկացին շարք մի երաժիշտներ,
Ամերիկյան բացի ելույթներով հանդես կգան Թերսի Մայ պլատֆորմի ներկայացուցիչը եւ Ագոշ Շապատաթերթին լրագրողը, ովքեր կան դադարմիջոցառման նպատակը եւ հայկական մշակույթին արմատները։ Համերգին կազմակերպիչների նպատակն է մեկ տեղիլ Թերսին փնակվող փնիկ հայերը եւ հնարավորություն տալ անոնց ինքնարտահայտվելու եւ միասնական մասնակցություն ցուցաբերելու աստեղ տեղի ունեցող իրադարձությունները, ինչպես նաեւ հիշեցնելու իրենց քովության արմատներու, փնիկության եւ իրավունքներու մասին։ Նրա ավարտին կունկնդրին կաշուխ Շիրինի յափնջու երգը Շարար Տալյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Ала зограб Василяна, запискаю він стара, дермія кучетават, що дав я панді скора. Я панді сула пшикас, караварчин пахтаві, інг мухам базел нарам, кашар касі шатами. Gorci kezmen gastalam, mekomitsnel ahtavi. Edmasin al hokmalam, uistalavim smertsam.